Dakika, dakika. Ay, makarayın hangisi de cirit akı hamsinin? Biz o işine geçer hamdolu ya. Bu çimek ayrı, çer cirimizdi. Yerik lazer bir tarif. Şatırvan. Şatırvan ver. Bu şahmiyan araparak. Ներխուժեցինք այսն կամարը, որտեղ ես քեզ խնձորերի տալիս, այսն նախարարությունների շենքը, Վազգեն Սարգսյանի փոցը, 2750 շատրվանը. Աշկից մենք լավ ու շատ ցանկանալի տելունդե մարդ չլինի. Այստեղ էլ մեր Կոլյանն է ապրում, բարև Կոլյա ջան. Այնտեղ միտեղ Կոլյան է ապրում. Ողջույն. Եվ իջալուց Կոլյայի տունը շատերին հետաքրքրել է, դուք գիտեք ընկերներ, մերոնք. Մերոնցից մեկը, որ հայերեն չհասկանում են, անգամ որ հանդիպեցինք. Բայց մենք պատմեցինք են վաղ, իրանք Կոլյայի տունը քթան գնացին. Հասանք հրապարակ, տոնակատարություն չկա, լավ ենք սովորի ամենօր տոնակատարություն լինի, ինչ ավել էր, յոթին տաս ապակաս, հրապարակն պրծավ, այդ երկու շաբթի հրապարակում շատրվանները չեն աշխատում, այո, պրոֆիլակտիկայի օրը, ոտ ինչ էր գիտես ունոտ, դե ասեցին անցալ անգամ մեզ չես իշում, չէ, չմիշում, Նալբանձյան փողոց, աչքում, լավ բուլվարա, բայց բան չի երևում ես մեքենաների պատճառով, ու ես պաստառները, ինչ արիկլաննի շիտերը, լավ, մի քիչ էլ թողենք, կարողա սյոտեկի հասնենք ցուցահանդես, Վարսալիրանաց են գրել, բացել, չլավ խանութ է, չէ, ստեղ պարենային մենց, դե եմ վաղթ, ամեն ինչ աշկնույս լավ էր, հետևի կողմից մտանք, ընդեղ ազնարորի հրապարակը մնաց, ահա, հասցրեցինք, հասցրեցինք հաստորեն, հիկան տկան, ես ամուսինն է Նազիկը, չէ ենց էր, Նազիկ Ասլանյանի, չասեցինք է, այդ ծուցահանդեսն ենք ուտել, այս ենց երկու գերեցկույի քույրիկներ են, Նազիկը, Անին, Անայիտը, դե անցնեք նկարները, այդ ինչ հետաքրքիր բան է դա, վերջանքան ծաղիկներ էին, չէ մեծ մասը, այս երեկը շատ լավ էր, ժողովուրդը գնացել է երկը, մենք բացման ուշացանք, ինչա, բա ուր է եկրը տարձիտը, տանը է, հա, պաստորը մեկը բայց Նազիկը էլ երկու ատել տղահում ինչ է, Նազիկը մենակ նկարելու մեզ չի է, հերոս, Նազիկը ձան են ծարերը ընտիր էր, դա նոր են, չէ, չկային իրան, ես են ծարերը նկատինան, են երեկ հատը, Հատլավնեն։
asta. Da, ce aș mai dă un să le Ես ազավիկները չում ստանում։ Բերում եք, Մարտինչ նկարում է, այն էլ ստանում է։ Ես է նազիկի ծաղիկները։ Ես մյուս տեսակի ծաղիկները։ Այդ իրենք նկարը։ Այդ իրենք նկարը։ Այդ իրենք նկարը։ Այդ իրենք նկարը։
տարի հետ ժամանակակից տեխնիկան դասական կտավ Յոհաննեսի հետ։ Այդպես համադրություն։ Բայց լուսանկար չկա ստեղ, չէ՞, թե կա։ Ինքը տվային լուսանկար, տվային դիջիտալ արտա է, ոչ ոք։ Հա։ Շատ Ոչ մի տեղ չես աշխատում։ Ես Ժվանեցկին էր, չէ՞, պատմում, որ նստած պատմվածքագրում, ասում են, Ժոնյանի գործով զբաղվի այն արդյունք, տնեցին էր։ Չէ, բայց սրանց մեջ լուսանկարը չի երևում։ Չէ, սա ուղղակի լուսանկարը օգտագործել եմ, ես լրիվ ներկերով եմ։ Չէ, կա հենա հետևից մի հետև երևում անիքանը տեղ։ Որտեղ կա երկե գիտեք, որ Յովաներկով կամ ակրիլով ավելի հաճախ լրիվ լուսանկար են անում։ Տվային։ Հա, չէ, ուրիշը կա, ասենք ակրիլով առանց ֆոտոյի, լրիվ, ինչ ես են բրիտանական մուզեում։ Չէ, Թեյտ Մոդեռնում, ճիշտ ես, խնդրեցի, այնտեղ շատ։ Միատ ասենք հեղինքներ ունի սենց պրիշիկները բանը քորի վրա։ Էդ էլ է տեխնիկան։ Չէ, այս նազիկին է ֆոտո ներերում, այս նա ֆոտո չէր։ Իսկ ես սա չհասկացա, գիտես, ու ինձ մենց բան արեց, պարազիլ է, այս տվուղը։ Հա, այդ սրանք բաներ են, ֆոտո ներեն, իսկ կողքը ներկերա։ Թվային կտավի վրա տպել, հա, հետո։ Իսկ նրանք չէ, նրանք ուրիշ են, նրանք լրիվ ձեռքով են արված։ Սենց հայր, ինձ թվում է պատկերացրեցի, Նազիկ Ասլանյանը հետաքրքիր նոր մտքեր ուներ, որ զարգացնի։ Հա, գնում եմ մամայի մոտ, ընդեղ հա նկարում։ Այս այլ է Նազիկը նոր բանափորձում։ Նայեք ինչ զույգը, երեք շերտանի է։ Հետաքրքիրը։ Եկեք մի քիչ փոքր են գործերը նայենք։ Ես էլ ատաց մի քանի շերտանի։ Նազիկ Ասլանյան։ Ես այլ փոքր չափսի։ Սրանք ստերեոտիպ էտյուդների տիպի է, դնցեն կարծում։ Մի հատ էլ դուրս գանք Ազնավուրի հրապարակը դիպնենք, բայց մենք էլի հետևի կողմով կգնանք, չէ, ինքն Ալբանջանի վրա ենք կանգնել։ Ես ոչ շատ եմ ասենց են գնում գալի։ Ստեղ սրճարան էր, մի վաղ փագել են լրիվ։ Մեզ էլ կանչեցին, շտապ-շտապ հատակներ արեցինք։ Ինձ թվաց չկա շատ։ Սատրվան է լիաթոք աշխատում է։ Լուսավորություն եմ տա, հետաքրա, ես ես կում էին նայում, ինձ թվաց։ Ես էլ ինչքան հարմար էր առաջվա կոպեկը։
Ինչ նկարիչները ստեղից դուրս էին գալի ու ընկերների գիրկն էին ընգնում։ Գինիով անոսերանները սպասում էին արդեն։ Ինչ ինչ-որ երաժիշները ինչ-որ բան են փորձում անեն։ Լավ մնաք։ Ձեզ ծուն ձեզ։ Երաշտելը վերջապես կողնորոշվեցին, որը շապով։ Ու միատ էլ իրանց խաթեր պտտենք։ Միջալուս դու գիտես այն վերելակնայի, սե վերևը բնակարաններ կան, մարդիկ են ապրում։ Հա, ես գիտեմ, ես բնակերի շենքեր։ Բայց կարծեմ դրսից կաց մարդիկ էին, չէ։ Կոնկրետ այդ մեկը, հա, դու ասեցիք ես։ Այդ մեկը, հա, բայց այնտեղ կարող ուրիշ բնակարաններ կան։ Ձեր արդեն նկարել։ Բայց աշխատողների ինչ են պատկանում։ Երևի, հա, բայց նա շիկարնի սրճարան է փոխվել, երևի տերը։